Շնորհակալություն։ Մեծ արգոփոխոսնակ հարգելի պատգամավորներ, դատական օրենսգիրք սահմանադրական օրենքում եւ հարակից օրենքներում փոփոխություններ նախատեսող օրենսդրական փաթեթով առաջարկում է երկու հիմնական բարեփոխում։ Առաջինը Դավիթ Ռաբեկ դատարանում ստեղծվող նոր պալատի պալատն է, որի արդյունքում քաղաքացիական եւ վարչական պալատի միասնական պալատի փոխային կգործեն երկու առանձին պալատներ եւ դատավորների թեկնածուների առաջխաղացման ենթակա թեկնածուների ցուցակների համալրման նոր ճկուն մեխանիզմների ներդրումը։ Պետք է նշել, որ սահմանադրությամբ ամրագրված է, որ վարչական դատարանը հանդիսանում է մասնագիտական դատարան, եւ այս ընթացքում մենք ստեղծել ենք վարչական դատարան առաջի այցանում, հետագայում ունեցել ենք նաեւ վերաքննիչ վարչական դատարան եւ վճռաբեկ դատարանում քաղաքացիական եւ վարչական գործերը քննվել են մեկ պալատում։ Այս առումով Եվրոպական դատարանի խորհրդատվական խորհուրդը կարևորել է, որ դատարանի ավելի բարձր աճանում դատավորների մասնագիտացումը դատավորների մեջ պետք է որոշակի բազմակողմանիության հնարավորություն տա, որպեսզի տարբեր տեսակի գործեր քննելիս հնարավոր լինի ճկունություն ցուցաբերել, եւ այն հատկապես կարևորվել է վարչական գործերի քննության պարագայում, քանի որ այս դեպքում մենք գործունենք բավականին բարդ եւ համալիր բնույթի իրավահարաբերությունների հետ, որոնք հաճախ պահանջում են նեղ մասնագիտական գիտելիքներ։ Դրանց կիրառությունը նույնպես շատ խնդրահարույց կարող է լինել եւ առավել շատ առնչվում է անձանց իրավունքների խախտման հետ։ Այս տեսակետից հասկանշական է, որ միջազգային փորձը բավականին այս տեսակետից լայն է, եւ մենք ունենք օրինակ Ռուսաստանի Դաշնությունում, Վրաստանում, Լատվիայում վճռաբեկ դատաների կազմերում գործող առանձին վարչական պալատներ, իսկ օրինակ Շվեդիայում, Ավստրիայում, Գերմանիայում, Լիտվայում եւ մի շարք այլ եվրոպական երկրներում պարզապես ուղղակի առանձին դատարաններ են գործում։ Այսպիսով, հաշվի առնելով այս իրավիճակը, նկատի ունենալով, որ նաեւ վարչական պալատի առանձնացումը կապահովի վարչական գործերի առավել մասնագիտացված քննություն, որպես հետևանք նաեւ վարչական արդարադատության իրականացման համար ավելի բարձր արդյունավետություն կունենանք, առաջարկել ենք իրականացնել այս առանձնացումը, այսպես ասած, եւ ստեղծել երկու պալատ՝ քաղաքացիական եւ վարչական պալատներ, առանձին, եւ արդեն նաեւ այստեղ կունենանք բավականին բերի բաշխվածություն այս տեսակետից, այսինքն քաղաքացիական ընդհանուր քաղաքացիական վարչական պալատի միասնական այդ բերի թոթափում կլինի գործերի ծանրաբեռնվածության տեսակետից երկու պալատներին։ Ինչ վերաբերում է առաջարկող մյուս բարեփոխմանը, նշենք, որ ներկայումս դատական օրենսգիրքը սահմանում է դատավորների թեկնածուների առաջխաղացման ենթակա թեկնածուների ցուցակների հերթական եւ արտահերթ համալրման եղանակ, եւ բարձրագույն դատական խորհուրդը ներկայումս չունի հնարավորություն առանց առկա կամ կանխատեսվող թափուխ ռեգերի իրականացնելու թեկնածուների ցուցակի համալրում, եւ այն դեպքում, երբ չկանխատեսված պատճառներով թափուր հաստիքի առաջանում անմիջապես այն համալրելու հնարավորության բացակայության պայմանավորված, եւ հենց դրանով է պայմանավորված այս նախագիծը, որով մենք այդ հնարավորությունը տալիս ենք, եւ այս տեսակետից կարողանում ենք արագ համալրում իրականացնել անկախատեսելի դեպքերում, եթե այդպիսիք առաջ են գալիս։ Նաև տեղեկացնենք, որ այս ընթացքում Ազգային ժողովի փորձագիտական վերլուծական վարչության եզրակացության հիման վրա նախագծի փաթեթում առաջարկվել էին որոշ փոփոխություններ, որոնք մեր կողմից ընդունվել են, մասնավորապես նախատեսում էր, որ դատական օրենսգիրքը նախատեսում է, որ դատական դատավորների թեկնածուների ցուցակում եւ նույն հերթի մի քանի թեկնածուների կամ հավակնորդների առկայության դեպքում նախապատվությունը տրվում է առավել երկար փորձառություն ունեցող հավակնորդներին, եւ այն խմբագրվել է նույն մոտեցմամբ, քանի որ այսպիսի հակակոռուպցիոն դատային ստեղծման դեպքում նույնպես այսպիսի մոտեցում էր որդեգրվել։ Բացի այդ, հաշվի առնվել այն հանգամանքը, որ դատական օրենսգիրքը կարգավորում է արդեն իսկ վճռաբեկ դատային նոր պալատի ստեղծման հիմքով առաջացած թափուր տեղերի համալրման կարգը, նախագծի անցումային դրույթներում հանվել է այդ կարգը, քանի որ այն կրկնվում էր, եւ ձևավորվել բայը, փոխարինվել է ստեղծված համարել բայով, հաշվի առնելով նպատակը, այսինքն ապահովել եզրույթների օգտագործման միասնականությունը։
եթե լինեն հարցեր, ժամանակի սղության պատճառով մանրամասներ չեմ հասնում ներկայացնել, հարցերի դեպքում արդեն կփորձեմ մանրամասներ։ Շնորհակալություն։